Վեմ ռադիո նրանց համար ովքեր քնտրում են Իմաստություն Սողոմոնի գլուխ 17-րդ Մեծ եւ անպատմելի անհոdatatablesները Դրա հмарել անխոհեման զերը մոլորվեցին Անորենները կարծում էին թե կարող են բռնադատել Սուրբ աստգը minIndex նրանք կապված էին խավարին եւ երկարատեւ գիշերով կաշկանդված իրենց արքիտակ արքելափակված բախտականներ էին նրանք լկված հավիտենական նախանամությունից մտածելով թե իրենց մեղքերը գախտնի են բահված Նրանք հիմարության անջաջանջ արագաստի ներքո ծրվել էին ծայրաստիճան հիմարացած եւ խոճապի ու խրովկների մատնված արթարև այն մութ վայրը որ թագցնում էր նրանց չփրկեց երկույից նրանց զարսապեցնում էին իրենց շուրջ 7 հնդացող բոմբյունները նրանց աճկին անջըպիտու խոժուրադեմ ծնորքներ էին երևում գրակի Եվ ոչ մի ուժ չկարողացավ լուսավորել մութը։ Եվ խարույկից ծնված ոչ մի բորբոք բոց ի վիճակի չեղավ փրատելու տխուր գիշերը։ Նրանց միայն ինքնակես երկյուղալի խարույկ էր երևում։ Եվ դրա աներևույթ տեսիլքից զարհուրած այն ինչ տեսնում էին համարում էին араเวล եւս մեծ ճարիկ։ Նրանք ընկնում էին հայական արվեստի խապկանքների հավաքնոտ մտածումների մեջ եւ արժանանում թշնամանքով լի կշտամբանկի որով հետեւ ովքեր խոստանում էին հիվանդների հոգուց հալածել զարհուրանք նոխրովքները իրենք էին բրնվում ծաղրելի երկյուղի այդ ախտով Թեպետեւ դրանց ինչ որ նորանշան բան չէին զարհուրեցնում բայց ճիճուների անցնելուց եւ սողունների շոշյունից խոչապահար Դորալով մեր նոմեին վախենալով նայել անկմայտ ոթին, որից չէին կարող հուսափել ոչ մի կերպ։ Արթրև երկչոտ ոչ որ առանձնահատոկ ճարություն ունի, որ ինքն է վկայում դատապարտելով իրեն, եւ խղճմտանկից նեղվելով միշտ անհնարին կանխազգում, քանի որ երկյուղն այլ բան չէ, քան մտքի օկնականությանի զրկված լինելը։ Եվ քանի դեռ մեկի ներսը վախ կա, փոքր է նրա ակնկալությունը, եւ շատ են չգիտակցված այն պատճառները, որոնք տանջանքներ են հարուցում։ Նրանք դժոխքի անմատչելի խավարից վրա հասած այդ սոսկալի գիշերը եւս կնեցին souverain քնով, բայց մերթ撒 հմրկում էին ուրվատեսիլ ծնորկներից մերտ լքված հոգով վհատոսյանային մատնվում քանի որ հանկարծահ եւ անակնկալ ահը մերվել էր նրանց եւ ով որտեղ էլ գտնվում էր այնտեղ էլ ցած ընկավ եւ վախից փակվեց չերկաթապատված բանտի մեջ հողագուրց լիներ թե հովիվ կամ թե դաշտային ցանրաշկատանկերով զբաղվող գործավոր ահա ողորմ բռնված ընկնում էր անխուսափելի ճակնապի մեջ քանզի բոլորն էլ կապվել էին խարի անկհկտերի մի շղթայով եթե հողը փճում կամ եթե <th>անձրագիտ ոստերի մեջից քացրածային թրջունների դայլայլեր հնչում կամ բուրըն թափով հսո խորջրերն էին հորձանք տալիս կամ գլորվող քարերի սբռնալից դղրդյուններ լսվում կամ կայտար քինթանիների աներևույթ վածքի ոտնածային կամ ահրելի գազաների գոչուն կամ լեռների քрамձավներից անդրադարձող սրտաբեկ զայն ու արձագանքներ այս ամենը զարհուրեցրեց եւ հուսալուեց նրանց իսկ վուճաշքարը լուսավորում էր пейզար լույսով եւ ամեն ոգ աշխատում էր իր գործին ամուր կբաց մինչ դեռ մեյներնս վրա էր դրածվում ցաներգի շերը խավարի այն պատկերը որի վերջում պատելու էր նրանց բայց իրենք իրենց վրա ավելի ցանր էին կան խավարը